Շտապօգնության մեքենան նվիրատվությունը չինական կառավարության կողմից ստացել ենք նոր ապարատուրայով հագեցած։ Ունենք ԷԿԳ-ի ապարատ, դեֆիբրիլյատոր, արհեստական շնչառության ապարատ։ Սանուհի Վարդանյանը Թալինի բժշկական կենտրոնում աշխատում է արդեն 20 տարի։ Ասում է, իրենց ամենօրյա գործում մեծ առաջընթաց է գրանցվել։ Նոր ու նախորդ մեքենաների միջև համեմատության եզրեր չի գտնում։ Սահմանափակ հնարավորությունների պատճառով նախկինում դժվարությամբ են սպասարկել հիվաններին, իսկ շտապօգնության մեքենաները հիմնականում հիվանդների տեղափոխման են ծառայել։ Նոր մեքենան հնարավորություն է տալիս նաև ճանապարհին անհրաժեշտ բուժօգնություն ցույց տալ, տեղափոխել նաև ծանր հիվանդների։ Չի եղել այս հնարավորությունը, ծանր հիվանդներ տեղափոխելու համար կանչել ենք Երևանից մեծ կենտրոններից բրիգադաներ, իսկ հիմա մենք այդ հնարավորություն ունենք։ Հիշեցնենք, այս տարվա սեպտեմբերին Հայաստան հասան Չինաստանի ժողովրդական հանրապետության նվիրաբերած շտապօգնության մեքենաները և ռեանիմոբիլները։ Ընդհանուր 200-ից 135-ը շտապօգնության մեքենաներ էին, 65-ը ռեանիմոբիլներ, վերակենդանացման միջոցառումների հարմարությամբ։ Մեքենաներն արդեն բաշխվել են ամբողջ հանրապետությունով, թե ինչ սկզբունքով փորձեցինք հասկանալ նախարարությունում։ Սկզբունքը այսպիսին է, որ յուրաքանչյուր 20,000 բնակչին պետք է սպասարկի 1 բրիգադ և լինի շտապօգնության 1 մեքենա։ Հիշեցնենք, 2010-ին էլ Չինաստանից Հայաստանի նվիրաբերվել էր ավելի փոքր քանակի 88 շտապօգնության մեքենա։ Այդ տարիներին փաստորեն շտապօգնության ավտոպարկը մասամբ էր թարմացվել։ Դեռ խորհրդային միությունից ժառանգած մեքենաներ կային մնացած, որոնք մաշվածության առումով վաղուց պիտանի չէին օգտագործման համար։ Նոր նվիրաբերության շնորհիվ փաստորեն հնարավոր եղավ երկրի բոլոր բուժկետերն ապահովել արդիական մեքենաներով։ Ավտոպարկը ամբողջությամբ հագեցված է, թարմացված է, նորացված է։ Ներկայիս հնարավորությունները թույլ են տալիս յուրաքանչյուր բնակչի մատուցել հասանելի և պատշաճ, շտապ և անհետաձգելի օգնության ծառայություններ մեր հանրապետության ողջ տարածքով։ Թալինի բժշկական կենտրոնի բակում խորհրդային տարիների մեքենաներին շուտով հրաժեշտ կտան։